Ֆրանսիան մտահոգություն է հայտնել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանի տարբեր հատվածներում վերջին 48 ժամվա ընթացքում տեղի ունեցած զինված միջադեպերի, այդ թվում Հայաստանի երազ բնակավայրի քաղաքացիական բնակչության թիրախավորման առնչությամբ։ Փարիզը կոչ է արել զսպվածություն դրսևորել, ձգտել դեեսկալացիա եւ պաշտպանել խաղաղ բնակչությանը։ Ֆրանսիան պատրաստակամ է նպաստելու խաղաղության վերականգնմանը իշխան ամբողջ տարածաշրջանի բնակչության, ասված է հայտարարության մեջ։ Փարիզից հնչած կարելի է ասած իրավիճակի համեմատ բավական մեղմ կոչին անթակույց ագրեսիվ են արձագանքել Բաքվից։ Ադրբեջանի արտգործնախարարությունը Ֆրանսիային կոչ է արել չխանգարել Բաքվի եւ Երևանի միջև խաղաղ գործընթացին։ Բաքվում Ֆրանսիայի, Եվրոպայի եւ Արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակի հայտարարությունը համարել են իրականությունը խեղաթյուրող եւ տարածաշրջանում իրավիճակի նկատմամբ Ֆրանսիայի կողմնակալ վերաբերմունքի մասին վկայող։ Կոչ են քանում Փարիզին բարենպաստ հող չստեղծել գործընթացը խոչընդոտելու փորձերի համար, կրկին ցուցաբերելով կանխակալ դիրքորոշում, հայտարարել են Բաքվից։